Întâi apes, Harutian Irakinerin,
Շնորհակալ օրերին, հարության տոնի օրերին, որևէ մի սրտի հիշատակ չի կատարվում։ Բայց այսօր մենք հիշատակում ենք երգյա Մարգարեին։ Կարծում եմ հանգամանքներից մեկ այն է, որ երգյա Մարգարեին հարության օրինակ է, որովհետև քիչ առաջ լսեցի, երբ ընթերցում էր թագավորությունների գիրքը, տեսանք, թե ինչպես Աստված երգյա Մարգարեին կենդանի երգին խոհանեց։ Եվ Սուրբ Գրքից գիտենք, որ երկու հոգի մահ չտեսան, այլ երգին վերափոխվեցին, մեկը Ենոքը, հինուխտույն սկզբներում, մյուսը Եղիա Մարգարեին։ Այս երկուսը մարդկանցից, որոնք ապրել են աշխարհի մեջ, մահ չեն տեսել, առանց մահի միանգամից երգին։ Հետաքրքիր ուրեմն բան է, ինչքան մեծ մարդիկ են սրանք, ինչքան մեծ է և ինչքան Աստծուն հաճելի, որ Աստված սրանք երգին։ Բոլոր առաքյալները մեղան, Մարիամ Աստվածածին մեղան են չէ, բայց Եղիան ու Եղնոցը չմեղան, չմնդեցին, Աստված մի անգամից իրենց երգին։ Քրիստոսի պայծառակերպության դեպքում տեսնենք, որ Թաբոր լեռան վրա երկու նշանավոր մարգարեներ հայտնվեցին Քրիստոսի երկու կողքերում, մեկը Մովսեսն է, մյուսը Եղիան։ Մովսեսին մեռելների միջից էր Աստված բերել, Եղիանի կողքերի միջից երկը։ Մովսեսը հողերեն էր, որտեղ հողից էր անել Մովսեսին, Եղիան հրեղեն էր, որտեղ հրեղեն երկը։ Թղթի հատվածում, իրենթանրական թղթի վերջի հատված ինչ ասում։ Ասում է Եղիան, մարդ էր մեզ նման, կրքերի ենթակա, նա աղոթեց և երկրի վրա 3 տարի և 6 ամիս անձև չտեղաց, ապա դարձյալ աղոթեց և երկինքը անձև տվեց, և երկիրը ուստուրեց իր նխուրը։ Հակոբոս առաքյալ ասում է, որ Եղիան մեզ նման մարդ է, կրքերի ենթակա, ինչպես մենք բոլորս։ Եղիայի կյանքը և գործունեությունը նկարագրված է մի փոքր հատվածի մեջ, թագավորությունների 3-րդ գլխի 17-րդ գլուխը առաջի անգամ հիշատակում է Եղիա Մարգարեին, իսկ թագավորությունների 4-րդ գլխի 2-րդ գլուխը արդեն Եղիայի երկինք վերանում, այսինքն այս աշխարհից դուրս գալու։ Մի քանի գլուխներ, եւ այդ գլուխները ամբողջ Եղիային չեն վերաբերվում, դրանց մի մասը հացվածավար է Եղիան։ Եվ ինչ է ասում, առաջին անգամ Եղիայի հիշատակությունը 17-րդ գլխի սկիզբը, թագավորությունների 3-րդ գլխի Գաղատի Թեսբե գյուղից սերած Եղիա Մարգարեին ասաց Քաբաք Ախաբին։ Ուրեմն Աստված Եղիային ասել, որ գնա թագավորի Աստվածային պատգամ հայտնի։ Ինչ պատգամ է, դժվար պատգամ է, բայց Եղիան չվախեցավ, գնաց հայտնեց, որովհետև այդ պատգամի մեջ թագավորը մեղադրվում է և ասում է, որ մեղքերի պատճառով երկինքը պիտի փակվի, 3 տարի և 6 ամիս անձրև չի տեղադրում, երաշտ ու սովորի մեղքերի, թագավորի մեղքերի պատճառով։ Ո՞վ էր այս թագավորը, Իսրայել երկրի թագավորներից մեկն է, որի մասին Աստվածաշունչը հետևյալն է ասում,
Acabă, Iren, Nahordo, Bolor, Tatahordis, Aveni, Mit, Charlie, Gorte, Tastoare. Asigur, Aveni, Charlie, Ivan Havat, Ivan Asba, Ev Karapaș, Tatahore, Khan, Ir, Nahordo, Bolor, Tatahore. Ives Tatahor, Iorok, Asba, Mechte, Averu, Ievia, Markari, Gorgina, Handimani. Handimaneț, Ievis Kapes, Ieraș, Ierab, Ev Tatahor, Ankat, Așcharov, Mek, Ievia, Ined, Markari, Gorgis, Ispani. Եվ տեսնում ենք, թե ինչ չերաշխներ տեղ, թե ինչպես Աստված պահում է Եղիային, սովի երաշտի պայմաններում Եղիային Աստված հեղեղատում ջուր է տալիս և ակրավների միջոցով կերակրում է, ամեն առավոտ և ամեն երեկո ակրավները հաց և ջուր էին, հաց և միս էին բերում Եղիային Աստծով համար. Թե ինչպես գնաց Սարեպտա քաղաքը եւ այնտեղ Եղիայի աղոթքով այրի կնոջ տնից ալյուսն ու յուղը չպակասեց ամբողջ ստովի ընթացքում, թե ինչպես այրի կնոջ զավակը մահացավ երեխան եւ Եղիայի աղոթքով մեռած երեխան հարուցանալ, թե ինչ նախանձավորություն ուներ Եղիան Իսրայելի համար. Եկավ ես մարտահրավեր մետեց բոլոր կրապաշ կուրմերին և հրավիրեց կուրմերի մրցության։ Լսեցիք հարկվածը։ Եվ այդ մրցության մեջ կուրմերին հաղթելով բոլոր կուրմերին ոչ ուշացրեց, սպանեց, մաքրեց Իսրայելը։ Թե ինչպես դրանից հետո էլ ավելի մեծ չարություն բորբոքվեց Եղիայի հանդեպ և Թաքուին որոշեց, որ մեկ օրվա ընթացքում պիտի Եղիային սպանի և Եղիան հուսահատ փախավ։ Փախավ և աղոթում է որ Աստված իր հոգին վերցնի, որտեղ հուսահատվել է, բայց Աստված կանչեց Եղիայի օրերը, կարոտում որ Եղիան սոված կարավ կարվեց մինչես գորետները, ծոմապահությամբ կարվեց և Աստված նորանոր հրահանդնեք և հրահանդնեք, որ ինքը գնաց և արեց։ Եվ վերջապես տեսանք, թե ինչպես Աստված Եղիային երկինք, այսինք Եղիան մեծ հրաշքի, մեծ սնորի արժանացավ, երկրից հրեղեն կարգեր և հրեշտակներ իջան և Եղիային հափշտակեցին և տարային երկրին։ Եվ ես մարդու մասին Հակոբոս առաքյալն ասում է, որպես նման կրկերի ենթակա մարդու մասին։ Ես ինչ եմ տեսնում սրանից, որ ամեն մարդ կարող է Եղիայի ճակատագրին արժանանալ, կարոտ է այն շնորին արժանանալ, ինչին արժանացած Եղիան, բայց ինչ ապես դրամարպես կա Եղիայի հավատքը, Եղիայի նախահանձավորությունը և Եղիայի քաջությունը։ Եղիան այնպիսի մեկն է, որի մասին նոր տեսականանում ասում է Եղիայի հոգով մեկը պիտի գա, և այդ ասելով ավետարան նկատյուն է Հովհաննես Մկրտչին, որ Հովհաննես Մկրտչիչը Եղիայի հոգին կրող, այսինքն նույն նախանձավորը, նույն հավատքի և նույն քաջության տեր մեկը պիտի Եղիան այդ անորեն թագավորի երբ հանդիպեց երաշտի վերջում, ինք է եկավ, թագավորին ասեց, եկար Իսրայելը տարտնու վրա անոր Եղիային, Եղիան ասեց,
Israele tatnu vrea anogă, ești ce? Tu ești cohortumna, evzet merkenne, mod Israele tatnu vrea anogă. Așvare, nici cali cu Iehoi. Iehoi. Vrea mare Iehoi Otov, e ca vorbă să vă rătice. Vorbânche, animaleți pacarul. Aseți merge zbortul, ira munciunez. Ori amar, i te-am fost amuțeți. Ori amar, i te-am Esores, men bolores e vașmane ahvațe e viergei cari. Tolascați viergei oco și țarălării mani, vorbisi mes antimane, mes mergi amene, mes hărapten, mes noriți uhulțean e ceșmașuțean. Իրենց հավատքով, իրենց զորավոր ընթացքով, իրենց աստված պաշտությամբ։ Եղյակի ակնթարթում Իսրայելի ամբողջ ժողովրդին ճանաչեցրեց Աստծուն և զոհեր մատուցին։ Իրահոտքով աստված երկնքից կրակ իջեցրեց և բոլորը բաց բերան մնացին և բոլորը ընկան և երկրպագեցին։ Երկրի հավատքով և երկրի հավատության ժողովրդով։ Հաղոթենք, թող երկրի մարդարեն երկրքից բարեխոսությունից։ Թող երկրի հաղոթքով երկրի բարեխոսությամբ նորից նույն շնորհ իջնենք, որպեսզի մենք ծնվենք, որպեսզի մենք դարձի գանք, որպեսզի մենք ակավի կրապաշտության ներքից դառնան երկրի աստվածպաշտության հավատքին։ Ամեն։ Աստծո շնորհը ձեր խաղաղությունը թող ամենիցս է լինի։ Ամեն։ Ամեն։ Ժողովուրդ ջան, այս շաբաթը կարևոր շաբաթ է։ Վաղվանից երկու շաբաթ է։ Ոչվում է արարատյան տոների շաբաթ կամ արարատյան սրբերի շաբաթ։ Ինչի մասին է հայոց դարձի հետ կապված սրբերը և տոներն են հիշատակում այս շաբաթյան վաղը երկու շաբաթի օրը սրբոց Ռիփսիմյանց տոնն է, երեք շաբաթի սրբոց Գայանյանց տոնն է, Ռիփսիմյան Գայանյան քույրերի նահատակության հիշատակում են կատարում երկու շաբաթի, երեք շաբաթի, չորեք շաբաթի օրը պարքի օրը, հինգ շաբաթի օրը Ձուն Հովանու Կարապետի և Աթանագինես եպիսկոպոսի հիշատակության օրն է, որովհետև Սուրբ Գրիգոր Լուսավորիչը խորհրդարանից դուրս գալուց հետո երբ հայոց հակաբորի կողմից ուղարկվեց Կեսարիա եպիսկոպոս ձեռնադրվելու, քահանա ձեռնադրվելու և վերադառնալու Հայաստան որպես հայոց հայրապետ, իր հետ Կեսարիայից Հայաստան բերեց Հովանես Մկրտչի, Հովանու Կարապետի և Աթանագինես եպիսկոպոսի նշխարները, որոնց վրա հիմնվեցին հայոց առաջին բանկերը, եկեղեցիները, ուրեմն այս սրբերի տոնները։ Շաբաթ ուրբաթը պարք է, շաբաթորը Գրիգոր Լուսավորչի խոր վիրապից դուրս գալու տոնն է, և Կիրակի օրը Սուրբ Էջմիածնի կաթողիկ է Էջմիածնի տոնը։ Եվ այս տոների հետ կապված մենք ուխտագնացություններ ենք։ Ուրեմն վաղ առավոտ ժամը 7-ին եկեղեցուց, այստեղ մեր եկեղեցու մոտից պիտի ուղևորվենք դեպի Սուրբ Ռիփսիմեն, ուխտագնացություն։ Երեք շաբաթի օրը էլի այստեղից ժամը 7-ին ուղևորվենք Սուրբ Գայանեի վանքը։ Հինգ շաբաթի օրը ուխտագնացություն ունենք, ուրեմն Արարատի մարզի Սուրբ Կարապետ եկեղեցի, ժանջալու է կոչվում։
Oh,
Thank you.